Տաթևի սուրբանքի շուրթերից հնչեցված, որպես միասնական աղոթք Հայ ազգի անունից, քեզ ենք դիմում, Տեր ամենակալ, արդարության ու ճշմարտության աղբյուր կենարար, քո գթության ծովում խոնարհված մեր սրտերը բոցավառում ենք խնկաբույր հավատքով, որպես կենդանի պատարագն ի հիշատակումն այն որդիներիդ, որ գերի են հիմա Բաքվի բերդերում, անիրավության ու չարիքի մոտ զնդանում, Տեր, ականջալուր եղիր մեր աղոթքներին, մի լռիր, լսիր աղաղակը մեր, թող քո արդար դատաստանն իջնի թշնամի ազգերի գլխին, ովքեր անարգեցին հավատքիդ խաչը, խլեցին նվիրյալ զավակներիդ կյանքն ու արժանապատվությունը, խախտելով բոլոր օրենքները, երկրի թե երկնքի, աջակից եղիր մեր եղբայրներին, լուսավորիր հավատքի անշեջ լույսով, որ նրանց ոգին չմարի ցավում, չմարի հույսը խավարի որջում, Տեր աղոթքի թևով իմաց տուր, որ իրենց կողքին ենք մենք, որ Տաթևի քարերն անգամաղութում են իրենց համար, արարիչ Աստված ամենազոր, ինչպես Եգիպտոսում Մովսեսյան գավազանով պատռիր բռնապետության ստի վարագույրը, կոտրիր հայ գերիներին գամող շղթաներն ու հայրենիք վերադարձրու առողջ մարմնով, ամուր հավատքով, հոգով ուժեղացած, Տեր, Տաթևի սուրբության թրթրումին հետ թող երկինք առնեն մեր աղոթքներն ու սուրբ խաչի տորնությամբ վերահաստատվի արդարության անհաղթելիությունը, արձակիր համայն աշխարհի շղթայված խիղճը, տուր համարձակություն խոսելու ճշմարտության լեզվով, Սուրբ Հոգուդ զորությամբ առաջնորդիր դեպի արդարությունը, որ ազատագրվեն բոլոր գերիները, որ Սուրբ աջիդ ներքո օրհնվի մեր հայ եղբայրների տուն դարձի ճանապարհը։